C'était, ils ont mis le pile en fait ou ils ont fait Oui, autre oui. chose? Mis le pile, ils ont mis une valve. Ah, ils ont mis la valve. Ouais. Et ma papy, ils l'ont pas fait, non? Non, parce qu'ils en avaient sûrement pas besoin. Et ils ont mis un ou deux stents. Ah oui, quand même. Բարև ձեզ, սիրելիներս, մենք ճանապարհ դուրս եկանք, գնում ենք Դավիթենց երեխեքին, այս անգամ մենք ենք գնում և Quelle heure il est? Երեկվանից ես ոտի վրա եմ, հա։ Quelle heure il est? Il est 13h exactement. On va être à quelle heure chez Hubert? On va compter 1h30 pour y aller. 2h, 2h30, on sera là-bas? À peu près. Non, pas 2h30. Si, 2h30. 2h30. On va rester une demi-heure pour pas que ça décongèle, non? Combien ça fait chez Hubert, chez David? Il va falloir compter 2h30. 2h30? Eh ben oui. Oh, ben alors. Ou en rigueur, on laisse la voiture allumée. Ouais. Comme ça, le congélateur, il marche. Ժողովուրդ ջան, մենք դուրս եկանք ճանապարհ և բավականին, քանի այսօր մեր մոտ հինգշաբթի է և մենք մնալու ենք մինչև երկուշաբթի, հուսով եմ, որ լավ եղանակ է, իրոք շատ շոգ եղանակ է, ես վերցրել եմ միայն փոքրիկ տոպեր, վերնաշապիկ և պիջակներ։ Վաղը գնում ենք այդ իրանց մոտ կողքի մեծ քաղաքը, շատ սիրուն քաղաք է, որտեղ ծովային այդ քաղաք է, և հետո արդեն շաբաթ, կիրակի, շաբաթ օրը մի հատ միտեղ պետք է գնանք, պիտի գնանք մի հատ նայենք, տեսնենք այդ հարսանյաց դահլիճը, որ երեխաները վերցրել են, չնայած ես տեսել եմ հեռախոսով, դա Կարլան զանգեց, վիդեոյով տեսա, շատ գեղեցիկ ամրոցի նման բան է, ինքը ամրոց, և Սերժը չի տեսել, դրա համար երեխեքը Կարլան բան վերցրեց, զանգել ասել էր, որ սկեսուր սկեսարս են գալիս, ես ուզում ենք մենք միասին գանք, նորից տեսնենք։ Երեխաներն արդեն մտածում են հարսանյաց տարեդարձին, պատրաստվում են, չգիտենք, Աստված առաջ, երբ կլինի, ոնց կլինի, տեսնենք մի հատ գնանք, այսօր հանդիպենք։ Այդպիսի բաներ, հուսով եմ, որ դուք լավ եք, ամեն ինչ նորմալ է ձեր մոտ։ Ես շատ շնորհակալ եմ ևս մեկ անգամ իմ լավ հետևորդներին, որ գեղեցիկ բառեր եք գրում, երեխեք, այնքան լավ կոմպլիմենտներ եք ինձ գրում, ես ամաչում եմ անգամ, կարմրում եմ էլի, բայց շնորհակալ եմ, շնորհակալ եմ և զգացված եմ, որ ունեմ ձեր նման լավ առաքինի կանանց և հրաշալի մի քանի տղամարդիկ, ովքեր դիտում են իմ վլոգը և մեր թիմի անդամներն են, նրանք էլ են մեր թիմի անդամները, տղամարդ թե կին, կարևորը լավ մարդ լինեք, այստեղ մի հատ լավ բան կա, չէ՞, ասում մարդս մարդ լինի։ Այսպիսի բաներ, ils annoncent le soleil aujourd'hui, tu vois, le soleil est parti։ Այսօր արև էին հաղորդել, բայց դուր արևը մտնում դուրս է գալի, մտնում դուրս է գալի։ Comment ça va le Pérouse, t'as Oui. dit, ouais, non, ça Ouais. va après. Pas այնտեղ վերը chez machin là, tu sais. Chez qui? Push. Ah bon? Total, ouais. Bon, c'est plus facile. Et en Oui, plus, tu comprends. je vais prendre Excellent. Ah. Parce qu'il faut faire une fois par mois Excellent. Ուրեմն մենք մերը դիզել է, մեր մեքենան, ընդհանրապես Ֆրանսիայում հիմնականում դիզել է։ Կա դիզել, կա դիզել պրեմիում, այսինքն բարձր որակի, ամիսը մեկ անգամ պետք է պրեմիում լցնեք, որպեսզի ձեր մեքենայի մոտորը, չգիտեմ, չեմ հասկանում այդքան մեքենայից, չփչանա, թե ինչ, չգիտեմ, ինչ պիտի արվի։ Ուրեմն մի հատ տաբատ էի գնել ինձ Zalando-ից, երեխեք, ինքը ջինս է, բայց ոչ ցեփ ունի, ոչ մի բան, ասենք, նենց էլաստանություն ունի, այնքան փափուկ է, Holiday է։ Սրա ջինսի գույներն էլ կար, բայց ես էս ընտրեցի սևը։ Եթե կցանկանաք, ասեք, երեխեք ջան, մի օր ցույց կտամ ձեզ։ Գնել եմ 41 եվրո գինը։ Բավականին երկար է, ասեմ ձեզ, երևի անգամ ինձ կպտում է գետնին, բայց շատ գոհ եմ, շատ ուրախ եմ, թող երկար լինի, կարճ չլինի։ Այդպիսի բաներ, դե լավ, սիրելիներս, մի քիչ ամուսնուս հետ զրուցենք, մեր հարևանը դուրս է եկել հիվանդանոցից, տեսնեմ ինչպես է, ուսիս պրիստուպներն է բռնվել, և դրանից մի քիչ տրամադրությունս ընկավ, բայց ոչինչ, երեկվանից ամբողջ օրը ես խոհանոցում եմ եղել, որովհետև Կարլային ասեցի, որ մամային, պապային, в общем, բոլորովս հավաքվենք, ես կբերեմ հայկական ուտելիքներ։ Ամեն ինչը սարքեցի, հրաշալի սալատներ եմ սարքել, մի օր կպատրաստեմ այդ աղցաններն, երեխեք, իրոք պետք է դա տեսնեք։ Եվ մայրիկին ասի, մամ ջան, մի հատ տաղանդը տոլմա տերևով, և ինքը այնքան լավ ազգում, երեխեք, չեք պատկերացնում, իմ համար պրոբլեմ չի պատրաստելը, գիտեք, բոլորդ է, բոլորս է կարող ենք, ուղղակի ես ամեն անգամ ասում, չէ, մամ ջան, դու սարքի, ես չեմ կարող սարքել, դու սարքի, ու ինքը դրանից լավ ազգում իրան։ Սերժը լցրեց բենզինը, արդեն պատրաստ ենք։ Ça va? Tu as reconnu? Oui, c'est la femme. Avant, elle me parle, enfin, elle souriait à tout le monde, personne lui parlait. Maintenant, elle devient, enfin, les gens, après, on s'habitue, mais il est marié, elle est mariée, elle est, Qui? C'est pas sa faute. Elle est là, tu sais. Ah, d'accord. Il n'y a rien devant. Non. Սերժ, մի հատ խնդրում եմ, այս գեղեցկությունը նայեք, երեխեք, եկանք մեր ընկերների տունը, ճանապարհը կիսեցինք, որ մի հատ սուրճ խմենք, մի հատ հələ նայեք, ինչ հրաշալի է։ Էս իրանց տունն է, էս էլ կովերը արածում են, պատկերացնում եք, այստեղ ինչքան ճանճ կլինի, բայց իրանք սովոր են, ասում ա մենք, սա էլ իրանց էս ամբողջ էս գոմը մի հատ նայեք, տրակտորներով, բանով։ Հրաշալի տեղ են ապրում։ Ես օրինակ, երեխեք, շատ գեղեցիկ ա, սիրուն ա, բայց ես չէի կարող սենց տեղ ապրել, շատ իզոլե ա եղած ա։ Իմ համար պիտի լինի ճանապարհի վրա, որ ես մեքենաներ տեսնեի գոնե։ Շատ գեղեցիկ տեղ ա։ Տեսարանը ուղղակի վերջն ա։ Այս դիմացի անտառը։ Տրամադրությունս ընկել ա, ուսիս պրիստուպներն ա բռնել։ Ոնց մտածում եմ, պետք է վիրահատվի։ Գիտեք, ես չեմ վախենում վիրահատությունից։ Ես հետ վիրահատությունն ա մի քիչ երկար, բայց ոչինչ, ասել քրոջս հաշվի թե ձեռքը ջարդել ես, պիտի մի քանի ամիս մնաս գիպսի մեջ։ Այնքան եմ կոտրել ձեռքս։ Ամիսներով մնում էր։ Սովորում ես, ամեն ինչին ես սովորում ես, թող լինի տենց բաներ, բայց ուրիշ ոչ թե ուրիշը տենց բան, որ չկա բուժում։ Մազերս գանգուր եմ թողել այսօր, որովհետև իմ երեխաները ինձ արգելել են մազերս ուղղացնեմ, նո կատակ եմ անում, սենց ավելի ա թարմացնում դեմքս։ Ժողովուրդ ջան, նայեք, ինչքան հրաշալի տեղերով են գնում։ Արդեն երևում ա, որ աշուն ա, ծառերը սկսել են արդեն դեղնել։ Գեղեցկությունը, սա շատ եմ սիրում աշունը։ J'adore l'automne. Moi, c'est Ինչքան սիրուն ա, նայեք ճանապարհները։ Գիտեք, երեխեք, ռեգիոնից այդքան չենք հեռանում, բայց տարբեր ռեգիոններ, տարբեր գեղեցկություն ա։ Կհավատաք, ստեղ այս կողմերը այնքան դուրս գալիս է, շատ հանգիստ, շատ, ինչ ասեմ, սենց լրիվ ներվերդ հանգստացնող։ Չնայած մեր մոտ էլ ա գեղեցիկ։ Այ այստեղ բերենք են տխմարներին, մի քիչ հանգստանա ներվերները, բայց արդյոք սա դա կօգնի դրանց, չեմ կարծում։ Դրանց մենակ մահը կփրկի այդ տգետ տխմարներին։ Հələ հարցել ա, մահվանից հետո նորից էլի հետ գան, նորից նույն ձևով։ Ժողովուրդ ջան, մեզ մնաց, ինչքան մնաց, մեզ մնաց մի ժամ, 11 ժամ համարյա։ Այս դիմացից մի հատ, այ դիմացից մեքենա ա գնում 40-ով։ Սա էլ Իսպանիայից ա, c'est pas Espagne, Serge, qu'est-ce que tu parles? C'est marqué F, français, c'est. Ah, c'est pas իսպանացի ա, բայց ֆրանսիական մեքենա ա, non? C'est français, ouais. Je sais pas. Si, si, regarde, F, c'est marqué. Où tu vois Espagne. Où tu vois marqué F. C'est le drap, là, le bleu, F. Rapproche. Ciao. Oui, beaucoup. Ciao. Je fais la vidéo. Il aime pas se faire prendre en photo. Il tourne la tête. Դի Կոկեն, դի Կոկեն, դի բուդոր Կոկեն։ Elle a pas peur des chiens. Non, là, il me connaît maintenant. Bon, t'es chiant, hein. Oui, des fois, ouais. Ça me dérange. Oui, il avait un petit, on Ժողովուրդ ջան, եկել ենք Դավիթենց տուն, սա պայուսակս է, գնում ենք հիմա արդեն մի հատ հետաքրքիր տեղ, և տեսեք, թե ով է իջնում վերևից, իմ սիրելի զավակս։ Ռեմ դրա կյանքի Կարլան 9-ին պիտի դուրս գայինք օրենքով, քանի՞ս է ժամը։ Սեղ quelle heure il est? Դավիթ։ 9h30 bientôt. Elle était dégoûtée, la femme. Mais de pas pouvoir acheter. Hein? Par contre, il faut pas laisser la salade. Տեսեք ով է իջել իմ տղեն։ Տեսեք ով է իջել իմ տղեն։ Դավիթ։ Դավիթ, նկարում եմ, բալես։ Բարև ձեզ։ Բարև, եմ կյանքիդ։ Վաղուց չէի նկարել, երեխեք ջան, Դավիթենց։ Հեսա իմ սիրուն հարսիկս է կիջնի և պատրաստվում ենք գնանք հետաքրքիր տեղ։ Դուք ինչպես բոլորդ գիտեք, իմ տղայի ծնունդն ա լինելու շուտով, նոյեմբերի 1-ին, և մայրիկը իրեն պետք է նվեր գրի։ Նո, գնում ենք համեմ, անգամ շատ հետաքրքիր քաղաք ենք գնում։ Իսկ սա ես եմ, սիրելիներս, ձեր Անահիտը չկան։ Բարև ձեզ, ինչպես եք։ Հուսով եմ, որ ամեն ինչ նորմալ է ձեր մոտ։ Մենք երեխաների տանն ենք, մեր սկսում է մեր ուիկենդը։ Կիրակի օրն էլ հրավիրված ենք Կարլայի պապայի ծննդյան տարեդարձին և երկուշաբթի հետ ենք դառնում։ Շատ շուտ է թռնում, երեխեք, օրը, կյանքը այնքան շուտ է թռնում։ Հիմա ես իմ տղայի հետ մի հատ կանեմ։ Այ! Տեսեք իմ սիրուն կյանքիս կտորը, իմ կյանքիս Դավիթը, որ փոքր էր։ Ouais, c'est pas plus mal, hein. Հատապտուղը իմ կյանքիս։ Էս ինչ դեղ է էս։ Դաֆալգան։ Մազերը շատ սիրուն է, երկարացնում ես, չէ՞։ Oui, mais la casquette, ça va. Այն կողքից բացի, ոնց որ բան լինես, տեն-տեն լինես։ Դե ինչ, դե լավ, հեսա Կարլիս ասի կգա կնկարենք ու արդեն դուրս կգանք։ Bonjour ma Carlita, bonjour Բեա, ժողովուրդ ջան, գնում ենք արդեն մեքենայի մեջից, իմ սիրուն աղջիկը։ Pardon, faire buter la carte. Les gens assistés comme ça, là. Assistés, oui, c'est Là, on n'est pas loin de Salon de Provence. Là, tu vois, c'est Salon de Provence, là. Ah oui. C'est là que je suis venu la dernière fois en formation. Non. S'il se retourne, qu'il te regarde, oui, ça va. Ժողովուրդ ջան, մենք գտնվում ենք Մարսելից, Béatrice, combien on est de Marseille à peu près? 30 minutes? Oui, 50 30, 50, 50 կիլոմետր Մարսելից, այս քաղաքի անունը կոչվում է Միրամաս, ֆիրմային խանութներ են, աուտլետներ են, որտեղ որ, ասենք, Lacoste, Yves Saint Laurent և այլն, և այլն, և այլն, տես բաները։ Սկսում ենք հենց այս վիլաժը, մտնում ենք այս դարպասներով ու արդեն սկսում է բուտիկները, երեխեք ջան։ Դե հիմա գիտեք ինչ, հիմա ես կենտրոնանանք մեզ, հետո ընթացքում տեսնեմ, որ հարմար մոմենտներ լինի, կնկարեմ։ Գնացինք։ Սիրելիներս, ես ձայնը հանեցի, որովհետև բավականին բարձր երաժշտություն կար, իսկ ինչպես գիտեք, YouTube-ը թույլ չի տալիս երաժշտություն։ Հա, և այս փոքրիկ վիլաժը, փոքրիկ քաղաք է, պատկերացումը այնպես է, ոնց որ մարդիկ են բնակվում, բայց ոչ մեկ չի բնակվում, դա ուղղակի ֆասադ են այդպես պատրաստել, երկու հարկանի տներ, իր փեղկերով, սա ուղղակի ֆիրմային վիլաժ է, և սա աուտլետ է, այսինքն, գները մի քիչ իջեցված, բայց իհարկե բարձր է, այնպես չի որ ցածր է։ Ասեմ ձեզ, իմ համար, ժողովուրդ ջան, ֆիրման դա կապ չունի։ Ես այդքան հիվանդագին չեմ նայում այս բրենդներին, որ պետք է բրենդ լինի, որպեսզի գեղեցիկ լինի։ Շորը չի գեղեցկացնում մարդուն, մարդն է գեղեցկացնում շորին։ Ես դա հասկացել եմ։ Եվ ամենակարևորը՝ հագնվել ճաշակով, գեղեցիկ, էլեգանտ։ Ժողովուրդ ջան, սպասում եմ երեխաներին, հոգնեցի երեխեք։ Ժողովուրդ ջան, հաց կերանք, Եկանք տուն հոգնած, պիցցա ենք պատվիրել։ Salut Կարլա։ Դավիթ, Դավիթ, ո՞նց ես բալես։ Սերժ, ո՞նց ես։ Շատ սիրուն տուն, նստած հաց ենք ուտում։ Այդ ա, հեսա Կարլան հավաքի մի հատ ֆիլմ։ Դավիթ, մի հատ ֆիլմ դիր նայենք էլի։ Ընդհանուր բոլորով։ Դավիթ, Դավիթ, էս դիվանը նես լավ մեծ ա, լավ մեծ ա։ Դավիթ, սիրում ես էս ռեգիոնը։ Oui. Հա։ Ինչով ա լավ մերինից։ Tu l'as vu ça? De quoi? Un truc en plus. Oui. Բոֆ։ Դա եմ է։ Ah, j'adore. Լուրջ, ես չեմ տես։ Avec Artus, ouais. Tu l'as pas vu? Հələ մի հատ խփիտենամ ով ա Avec les խաղում։ handicapés, là. Ouais. Et qui joue l'handicapé. Avec Դուրդ l'office գալիս ա։ Հա, բանը, պրեզոնիկները, հա։ Il est trop bien. J'ai même pleuré à la fin. Հա, դե je vais regarder։ Ասում ես կինոն լավն ա, Դավիթը։ Տեսել են երկուսով, բայց տարօրինակ ա, որ ես չեմ նայել, տեսել։ Elle joue bien, elle, la fille. Բարև ձեզ, սիրելիներս։ Բարև ձեզ, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Էդ ա տղայիս հետ հեսա իջնում ենք, հետո Կարլան իր մամայի հետ կմիանան մեզ։ Գնում ենք, էլի մեր օրը շարունակվում ա, գնում ենք մի քիչ զբոսնելու, տղամարդիկ գնացել են որսի, իսկ մենք է գնում ենք մեր որսին, խանութներ, գնում ենք խանութներ, ման գանք, գնանք հաց ուտենք ռեստորան եւ այլն, եւ այլն։ Անցկացնում ենք հրաշալի ուիկենդ, ոնց ես տղա ջան։ Լավ։ Մեռնեմ արևի, կարոտել էին ժողովուրդը քեզ, Կարլայիս, ամեն ինչ նորմալ է, եղանակը ուղղակի, ինչ ասեմ, ամառ, քանի աստիճան ա, Դավիթ։ Երևի մի 18 կլինի, հա, 20, չէ, այս կողմերը Դավիթ հենց մոտ ավելի տաք ա, չնայած մեր մոտ էլ ա շոգ, հոկտեմբերի համար ոչ նորմալ եղանակ ա, երեխեք ջան, ես մի բան ձեզ ասեմ, ես զգում եմ դա, որովհետև ոչ մի բան չենք անում, ցակ հոգնած վիճակ ա, իսկ որ արդեն ցրտում ա, անկախ քեզանից դու մտնում ես այդ եղանակի մեջ ու դառնում ես, համաձուլվում ես, ասենք հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր։ Բայց Դավիթ, քո ծնունդի ժամանակները միշտ տաք եղանակ ա եղել, հիշում ես։ Նորմալ։ Որ մոռացա դուրսն էինք անում։ Այս անցյալ տարի մոռացար խորոված արեցինք դուրսը տղերքը սա։ Տաք չէր, Կարճ, կարճ մայքեկով վիդեոներ ունենք։ Մեռնեմ արևի, տաք էր, արև։ Հա։ Տղերքը սաղ դուրսը ապեղեթի վրա դուրսն էինք, մամ, մի բան 15 աստիճան էր մաքս։ Չէ, հա, դու էլ արև էր, Դավիթ, նկար ունեմ, վիդեոներ ունեմ։ Նոյեմբերի 1-ը, երեխեք, սենց երկուսի արանքն է անգնում, բայց մեկ Դավիթի ծնունդը հիշում եմ, փոքր ժամանակ, որ անում էինք, ասենք իր ընկերներն էին գալիս կամ բան, հա, դուրսը ցրտոտ էր լինում, բայց նենց չէր, որ անձրև, անձյուն։ Դավիթը միշտ նեղվում էր, ասում էր, «Մամա, ինչ եմ ես արձակուրդներին ծնվել», հիշում ես, Դավիթ։ Դպրոցը միշտ բանը, խմորեղեն բան է ստանում, կոնֆետներ, մենք տանում էինք միշտ արձակուրդներից, Դավիթի ծնունդից երկու օր հետո, մի օր հետո արդեն դպրոցն էր լինում։ Բայց դե միշտ ընկերները եղել են, ամեն տարի քո տուն, մեր տունը 10 քանի հոգի մարդ ա եղել։ Դավիթը միայն մեկ երեխա ա եղել, բայց ինքը չի սիրել մենակություն, միշտ ընկերություն ա սիրել եւ դա շարունակում ա։ Ձեզ մենակ մի բան ասեմ եւ ավարտեմ դրանով, տղայիս հետ զրուցենք մի քիչ, հեսա հասանք արդեն վերցնենք Կարլային իր մամային էլ, հանդիպելու են մեզ էլ, իրանք տեղ էին գնացել։ Ձեզ մի բան ասեմ, մարդը բնավորությունը չի փոխում։ Ինչ ուզում եք ասեք, մարդիկ կան կարող ա մտածեն, որ չէ, Անահիտ, ոչ, երեխան ոնց ծնվում ա, այ տենց էլ մեծանում ա եւ ծերանում։ Նենց որ, սիրելիներս, հույսեր չկապեք, եթե մտածեք, դե դուք ինքներդ ձեզ խաբեք, ասեք, վայ, ամուսինս այնքան լավ, ինքը ասեց, որ կփոխվի, մարդը չի փոխվում, կամ երեխան կփոխվի, չի փոխվում։ Ոնց կաք, այ տենց էլ մնում եք, ուղղակի մեծանում, իմաստուն եք ավելի դառնում եւ ձեր վրա կարողանում եք կառավարել, դա է փոփոխությունը։ Բայց եթե չար երեխան չար ա լինում ծնված օրվանից, մեծանում ա ու ինքը մնում ա չար, ինքը երբեք չի բարիանա։ Այնպես որ, սիրելիներս, լսեք ձեր Անահիտին, ինչ ասեցիր, մեռնեմ արևից, քաղցր խոսքիս վրա, սրտիս կտորն ա։ Մոռացել ա կերցնի Կարլան։ Տեսան Կարլային, ուրախացել են, վայ, ինչ մեղք են։ Օ լա լա, կանգնեց սպասում էին, ժողովուրդ, պատկերացնում եք, մենք արդեն տուն էինք գնում, Կարլան ասեց, վայ, մոռացել ենք տանք ուտելիք։ Ils ont oublié, vous avez oublié. C'est bon, bébé? Vous avez pas une grosse feuille ou quoi là qui traîne? Laissez-moi là. Et pourquoi il mord l'autre? Ինչ է կծում դրան, Դավիթ։ Էս էլ իմ տղամարդիկ ժողովուրդ ջան։ Դավիթը, Սերժը, Կարլան։ Ջմպի։ Ո՞րն է Ջմպին։ Չարաճճին, հա։ Ah, c'est le petit Ջմպի, էն մյուսի անունը ո՞րն է, Դավիթ։ Կարլա, comment il s'appelle lui? Ils n'ont pas de nom, les filles. Les autres. Et Ջմպի qui est là, tu sais? Il est là, là. Ah, le petit? Celui qui mord, c'est Ah, mais lui, il mord. Կծում է։ Բայց ինչի՞։ Je sais pas, c'est un genre, quoi. Il n'y a pas d'explication. Ժողովուրդ ջան, մենք գնում ենք տուն արդեն։ Ույ, ես ինչ ցուրտ է, ես բարակ եմ հագնվել։ Այս փոքրիկ վիլաժը, ժողովուրդ ջան։ Գալիս եմ, բալես, Կարլան գա։ Il t'attendait. Ժողովուրդ ջան, եկանք, բարև ձեզ։ Այսօր հրավիրված ենք մենք Կարլայի պապայի ծննդյան տարեդարձին։ Կարլայի եղբոր երեխան ա գալու, ասեցի գամ մի հատ նվեր գնեմ։ Երկար մտածեցի, մտածեցի, վերջը մի բան գնեցի, լավ ա, կիրակի ա, բայց բաց ա խանութները։ Նայեք, տեսեք, ինչքան հրաշալի աշուն ա այստեղ։ А это ваша Анаиточка։ Երեխեք, որ հոգնած գալիս ես, լարված գալիս ես, հետո այնքան որ սենց լրիվ ռելաքսացիա ես լինում, լրիվ սենց թուլանում ա ներվերդ։ Էս էլ ա հաճելի իհարկե, բայց ամեն ինչ պետք է։ Այսօր լավ ցուրտ ա համեմատած երեկվան, 13 աստիճան ա, եւ մեր մոտ արդեն ցրտերը սկսեց, եւ ես շատ ուրախ եմ դրա համար, որովհետեւ հոկտեմբեր ամսվա համար շատ շոգը մի ցակ հոգնացուցիչ ա։ Այդպիսի բան էր, դե լավ, ժողովուրդ ջան։ Սա էլ հրաշալի տեսարան ա, փոքրիկ վիլաժը։ Այ այստեղ կտեսնեք Դավիթին, Սերժին, դուրսն են, վերանդայում են, Դավիթը, բարևում ա ձեզ։ Հեսա գա մեքենայից բան հանենք, իրա պապային ես Երևանից նվեր էի բերել, նռան գինի։ Ահա և մենք գտնվում ենք Կարլայի մամայի տանը։ Այս գետինը, երեխեք, ինքը 17-րդ դարի աշխատանք ա։ Կարլան իր մաման օգնում է, Սերժը պետք է անի ալիգո։ Béatrice, c'est ta copine qu'elle vient. Bonjour. Coucou, coucou. Ah, je savais pas ce que tu me disais. Brigitte. Bonjour. Ah, dommage, je voulais filmer là, tu sais, là, qu'ils sont... Ah, mais quand ils volent. Ouais. Ժողովուրդ ջան, ահա և մեր հրաշալի տեսարանը։ Ես իրոք եկեղեցու զանգերը։ Նոր նենց սիրուն թռան, եկել են որ նկարեն, միգուցե թե նորից թռնեն, այնքան լավն են, այնքան բարի են։ Այս երկուսը շատ դոբր են, էն պուճուրիկը շատ չարաճճի ա։ Անդադ կծում ա բոլորին։ Էն մեկի անունը, էն մեկը Ջմփին ա։ Տեսեք, էն Ջմփին, էն չարաճճին, պուճուրը, տենց ա, չէ՞։ Միշտ այդ պուճուր, նիհար-նիհար պուճուրներն են չարաճճի լինում։ Այս երկուսը ինչքան գեղեցիկ են գալիս։ Այո։ Ջմփին նորից էլի մրթմրթում ա, խռխռում ա։ Հիմա ես նենց կուզեմ, այս երկուսը թռնեն նորից էլի։ Ափսոս։ Տեսնենք էլ ինչ են անում, հա։ Ահա։ Սա էլ իմ տղան ու իմ ամուսինը պատրաստում են ալիգո։ Հիմա արդեն հեսա ցրտերը սկսել է, իրանք արդեն պատրաստվում են թռնեն, գնան տաք երկրներ։ Ինձ թվում է Ceux-là, en fait, l'hiver. մնում են ստեղ։ Է ջմփին էլ ա գնում։ Non. Jumping se barre à tout péter à Ջմփին մենակ կառավարում է դիկտատորը։ Ah, bravo. Oh là là. J'adore. Flotte. Ouais, t'as vu? Il y a que lui qui gueule, hein. Oui, les autres, ils font une autre. Là, là, c'est Jumpy qui crie? Non. Si, C'est pas Jumpy qui Jumpy, crie. Il y a c'est que vrai. Jumpy qui crie, les autres ils crient jamais. Hein. Les autres, ils crient pas, ils font un bruit de phoque. Ah, les oui. autres. Ah là, voilà. Il est pas content. Il veut que tu lui en mettes là, là. Serge, amène ici. Parce que c'est pas Carla. Râleur, t'es. Allez, vas-y, c'est là. Toi, tu as des cacas. Allez, viens. Vas-y, Jumpy. C'est parce qu'il y a une marche, il monte là, tu sais, sur la marche, ici, là. Et oui, sur le caillou. Voilà. Ah, il est petit pour ça. Tu peux lui donner dans ta main, tu peux la mettre dans ta main si tu veux. Mais il va le mordre. Non, non, mais. Il va pas me manger. Non, mais ça, il faut. Pour Serge. Jumpy. Il a, Il fait semblant qu'il veut pas, il recule. Là. traîne un peu. Il a peur parce que t'es un homme. Il marche en marche arrière, il part. Regarde, et là, il revient. Mais si tu le veux pas, fais comment, débrouille-toi. Si, regarde, regarde. Voilà, ça y est. Voilà, hop. Et les autres là, t'as vu? Ah ouais. Il fait passer. Երեխեք, հələ ժողովուրդը նրանց նայեք, ուտում են, խմում են, ուտում են, խմում են. T'as vu, j'avais pas vu comment ils mangent. Ils mangent, ils boivent, ils mangent. Oh là là. En même temps, là. Mais oui. Oh là là, c'est magnifique. Hein. Ça y est, il a plus faim. Ici. Arrête de râler. Ça serait bien qu'on fasse Ça ça aussi, râleur. pas beaucoup. Eh, Jumpy. Espèce de râleur. Il est joli. Գեղեցկություն է։ Non, regarde comme il est gentil. C'est bon. C'est pas- J'aime bien quand il tourne Սա le cou. սագա, Les autres arrivent. սրանք կարապ են։ Il va avoir la rage, là. Ուրեմն էս ղազը, սա չէ, ղազը կռվել է այնտեղ, ինչ որ միտեղ, բերել են իրան ստեղ, որ մենակ, որպեսզի չկռվի։ Էս երկու կարապների, խելոք կարապների հետ են թողել։ Դրա համար է գորգռում անտա չարաճճի խուլիգան։ Ça, c'est des gratuits. C'est un hooligan, lui. Ouais, tu sais que. Ah, mais lui, regarde, il a son territoire, là. Son piédestal. Ah oui, Ouais. là, c'est le cas de le dire. Hein. Il est sur son pied. Ah ouais. Mais... Ժողովուրդ ջան, կենդանիներն են մարդկանց նման, կամ բարի եւ Ils չար։ sont pas affamés, hein. Non, non. Տես չթողեց, որ մոտիկանան երկու կարապներ։ Il a pas laissé qu'ils arrivent, tu vois. Regarde, ils font un cœur. Magnifique, ouais. Oh là là là. Il nous regarde du coin de l'œil. Hein. Oh là là, նայեք երեխեք, սիրտ են արել, նայեք ինչ գեղեցկություն է։ Հրաշք է, հրաշք։ Վերադառնում ենք տուն արդեն եւ մտանք մեր ռեգիոնը։ Ամուսնուս ասում եմ, գիտես, սա իմս չի, ասենք Քոնինին նման, որ դու այստեղ ես ծնվել, մեծացել, դրա համար եմ էլի, ասենք խոսքի գովում, ասում եմ լավն է, այս ռեգիոնի նման ընտիր ռեգիոն, երևի Ֆրանսիայում կան, իհարկե կլինեն, բայց գիտեք ինչ եմ սիրում մեր ռեգիոնի, այ այս տարածքը մեծ, ընդարձակ, տները հեռու-հեռու, իրար կպած չեն, որ սենց մեկը մեկին խեղդեն։ Այս սա եմ սիրում, ընդարձակ, լայն, փողոցները, ճանապարհները, եւ ամուսինս Մուրադի պես գլուխը տնկեց ու ասեց, ես եմ կառուցել այս ռեգիոնը։ Je dis, c'est que tu m'as dit que c'est toi qui as fait tout ça, les travaux ici dans cette région. C'est mon pays. C'est ton pays, oui։ Ասում ես, իմ երկիրն է։ Այո, ամեն մարդ սիրում է իր երկիրը, իր բնությունը, իր ծառն ու հողը, իր ջուրը, ոնց որ մենք երբեք այդպես էլ մինչև մահու գերեզման չենք մոռանա մերը։ Դե իմ սիրելիներս, եկեք այսքանով ավարտեմ իմ փոքրիկ, մի քիչ խառը վլոգը, ցանկանամ ձեզ բարի դիտում, ցանկանամ ձեզ գեղեցիկ օր եւ ամենակարեւորը, եղեք առողջ։ Սիրում եմ ձեզ, համբուրում եմ ձեզ եւ ինչպես միշտ ասում, պակա, պակա։